Ինչ տեղի ունեցավ աշխարհում այս շաբաթ, ֆրանսիական Լիոնը նոր քաղաքապետ ընտրեց, նա ազգությամբ հայ է։ Լեռնային Ղարաբաղ այցելած բլոգեր Ալեքսանդր Լապշինը Ադրբեջանում դատապարտվեց 3 տարվա ազատազրկման։ Գերմանիան փոխում է քաղաքականությունը Թուրքիայի նկատմամբ։ Թուրք-գերմանական հարաբերությունները նոր ճգնաժամ են ապրում։ Տարերային աղետներ Թուրքիայում, նախճեր հեղեղ, հետո էլ երկրաշարժ։ Այս եւ աշխարհում անցնող շաբաթ տեղի ունեցած ուշագրավ այլ իրադարձություններ կամփոփենք առաջիկա օրերի ընթացքում։ Ես Մարինե Մելիքսեթյանն եմ, ողջույն։ Շաբաթվա սկզբին ֆրանսիական Լիոն քաղաքն ընտրեց իր 35-րդ քաղաքապետին՝ ազգությամբ հայ Ժորժ Քեփենեկյանին։ Նրա թեկնածությունն առաջադրել էր Լիոնի քաղաքապետի պաշտոնում 16 տարի աշխատած Ժերար Կոլոմը։ Քեփենեկյանը ակտիվ ներդրում է ունեցել Լիոնի զարգացման գործում, ներգրաված է եղել նաև հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացում։ Ֆրանսիայի մեծությամբ երկրորդ քաղաքը Լիոնը առաջիկա տարիներին կղեկավարի մեր հայրենակից Ժորժ Քեփենեկյանը։ Հուլիսի 17-ին քաղաքային խորհրդի ներկա 72 անդամներից 49-ը քվեարկեց հենց հայ թեկնածուի օգտին։ Քեփենեկյանը փոխարինեց Լիոնը 2001 թվականից ղեկավարած Ժերար Կոլոմին, որն էլ Ֆրանսիայի նոր ձևավորված կառավարությունում արդեն նշանակվել է ներքին գործերի նախարարի պաշտոնում։ 67-ամյա հայ գործչի թեկնածությունն առաջադրել էր հենց Կոլոմը, ինչը ֆրանսիական լրատվամիջոցների բնորոշմամբ տրամաբանական ընտրություն էր, քանի որ մասնագիտությամբ բժիշկ Քեփենեկյանը 2014 թվականից Կոլոմի մշակութային և խոշոր միջոցառումների հարցերով առաջին տեղակալն էր։ Նա մեծ ներդրում է ունեցել Լիոնի զարգացման գործում, Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ, Տաշնակցության բյուրոյի անդամ Մուրադ Փապազյանը պատմական որակեց Ժորժ Քեփենեկյանի ընտրությունն այս պաշտոնում։ Վերջինն ակտիվ մասնակցություն է ունենում հայ համայնքի կյանքում, դեռ վաղ տարիքից անդամակցել է հայ հեղափոխական դաշնակցությանը։ Ինքը բավական օգնած է հայկական հաստատությունները, բայց ոչ միայն, ինքը աշխատած է Պրևլյոնի քաղաքապետ մշակութային հարցերու շուրջ, և բավական պայլուն, ուրեմն ներկայություն եղած է, և Լիոնի մեջ զարգացած է և մագարտակի բերած է մշակութային քաղաքականությունը։ Մուրադ Փապազյանն ասում է, Ֆրանսիայի քաղաքական դաշտում հայերի համար դրական պատկեր է ստեղծվել, հաշվի առնելով նաև այն փաստը, որ հունիսին Ֆրանսիայում տեղի ունեցած խորհրդարանական ընտրությունների արդյունքում 3 հայ պատգամավոր է ընտրվել։ Ֆրանսիան այս տարի ընտրեց նոր նախագահ, ձևավորեց նոր կառավարություն, և այս համատեքստում Փապազյանի կարծիքով երկրի երկրորդ ամենամեծ քաղաքի ղեկավարի հայ լինելու փաստը կարևոր դռներ կբացի Հայաստանի համար։ Նախկին նախագահի Ֆրանսուա Օլանդի հայամետ քաղաքականությունը Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահի խոսքով իրենց բավարարել է։ Հիմա նույնն ակնկալում են Ֆրանսիայի նոր ղեկավարից, Էմանուել Մակրոնից։ Նույն ադեն պետք է իմանալ, որ Թուրքիան և Ադրբեջանը լուրջ ներդրում ունին Ֆրանսիայի վրա, որովհետև գուզեն մեզի ոչնչացնել քաղաքականորեն, այսինքն նոր միջոցներ կբերեն։ Որպես օրինակ, Փապազյանը նշեց, որ խորհրդարանական ընտրություններին մասնակցելու համար Ֆրանսիայում թուրքերը կուսակցություն ստեղծեցին, առաջադրելով 55 թեկնածու։ Իհարկե, նրանցից և ոչ մեկը չընտրվեց, ամեն դեպքում սա նշանակում է, որ թուրքերը որոշեցին Ֆրանսիայում մարտահրավեր նետել հայերին։ Հուլիսի 1-ից էլ Ֆրանսիայի մահմեդականների խորհուրդը ղեկավարում է ազգությամբ թուրք Ահմետ Օղրաշը, որը Փապազյանի պնդմամբ Թուրքիայի նախագահ Ռեջեպ Էրդողանի մարդն է Ֆրանսիայում։ Թվիտեր սոցիալական ցանցի իրեջում Օղրաշն անգամ նման մի գրառում էր կատարել. Բոլորս Էրդողանի զինվորներն ենք։ Հետո այդ գրառումն իհարկե ջնջվել էր։ Այսինքն Էրդողանը այս նոր կուսակցությամբ և Ահմեդ Օղրաշի միջոցով գուզեց ցերկ ունենալ Ֆրանսիայի ներքին քաղաքականության ներս։ Այսինքն մեզ համար challenge մնի, և որ երեկա երես փոխան ունենանք, և որ Ժորժ Քեփենեկյանը ունենանք իբրև Լիոնի քաղաքապետ, և մեր ուրիշ գաբերը անշուշտ նախագահին հետ, տարբեր նախարարներու հետ, երեսփոխան, ձեռագուտական, մեզի համար կարևոր է։ Ադրբեջանում Լապշինին ազատությունից սրկելու ժամկետն են որոշել։ Ծանր հանցագործությունները քննող Բաքվի դատարանում այս շաբաթ հրապարակվել է Ռուսաստանի և Իսրայելի քաղաքացի բլոգեր Ալեքսանդր Լապշինի գործով դատավճիռը։ Լապշինը դատապարտվել է 3 տարվա ազատազրկման։ Ի դեպ, Ադրբեջանի դեմ ուղղված հրապարակային կոչերի մասին հոդվածը հանվել է մեղադրական եզրակացությունից։ Դատարանում նշել են, որ հետաքննության արդյունքում այս մեղադրանքի համար բավարար ապացույցներ չեն գտնվել։ Այսպիսով Լապշինը մեղավոր է ճանաչվել Ադրբեջանի պետական
սահմանի անօրինական հատում հոդվածով։ Բլոգերը, օգտվելով վերջին խոսքի իրավունքից, ասել է, որ չի ընդունում իր դեմ ներկայացված մեղադրանքները։ Հիշեցնեմ, որ Ադրբեջանի խնդրանքով Ալեքսանդր Լապշինը ձերբակալվել էր 2016 թվականի վերջին Մինսկում։ Բաքուն հայտարարել էր, որ բլոգերն առանց Ադրբեջանի իշխանությունների համաձայնության է այցելել Լեռնային Ղարաբաղ։ Բելարուսի իշխանություններն էլ բավարարել էին Ադրբեջանի պահանջը և բլոգերին Բաքվին հանձնել։ Ստամբուլի դատարանն անցնող շաբաթ որոշեց կալանավորել 6 իրավապաշտպանների, այդ թվում Amnesty International միջազգային իրավապաշտպան կազմակերպության Թուրքիայի գրասենյակի ղեկավարին։ Նրանց մեղադրում են ահաբեկչական կազմակերպություններին աջակցելու համար։ 10 իրավապաշտպան ձերբակալվել էր Ստամբուլում հուլիսի 5-ին, նրանցից 4-ին ազատ էին արձակել երկրից չհեռանալու պայմանով, սակայն շաբաթվա վերջին իրավապահները կրկին նրանց ձերբակալելու հրաման ստացան։ Իրավապաշտպանների կալանավորելու որոշումը արդարադատություն նկատմամբ մեծ վիրավորանք է, հայտարարել է Amnesty International-ը, նշելով, որ ևս մեկ անգամ ապացուցվում է ճշմարտությունն ու արդարությունը Թուրքիայում օտարված են։ Միացյալ Նահանգներն էլ դատապարտել է իրավապաշտպաններին կալանավորելու որոշումը, կոչանելով Թուրքիայի իշխանություններին անմիջապես ազատ արձակել նրանց։ Իդեպ, կալանավորված իրավապաշտպանների թվում է նաև Գերմանիայի քաղաքացի, այս փաստն առաջացրել է կանցլերի զայրույթը։ Անգելա Մերկելը խստորեն դատապարտել է իրավապաշտպաններին կալանավորելու որոշումը, ասելով, որ Գերմանիայի կառավարությունը կանի ամեն ինչ, որպեսզի իրենց քաղաքացին ազատ արձակվի։ Թուրքիայի այս քայլից հետո թուրք-գերմանական առանց այդ էլ սրված հարաբերություններն էլ ավելի են լարվել։ Գերմանիայի արտգործնախարար Զիգմար Գաբրիելը տեղի ունեցածից հետո կիսատ է թողել արձակուրդն ու վերադարձել Բեռլին։ Նա հայտարարել է, որ Գերմանիան փոխում է իր քաղաքականությունը Թուրքիայի նկատմամբ։ Նախ կնախազգուշացնեն Թուրքիա մեկնել պատրաստվող Գերմանիայի քաղաքացիներին հնարավոր վտանգների մասին։ Ոչ ոքի խորհուրդ չեն տա ներդրումներ անել մի երկրում, որտեղ օրենքը երաշխավորված չէ, կվերանայեն Թուրքիային ուղված Եվրամիության ֆինանսական աջակցությունը։ Մենք պետք է փոխենք մեր քաղաքականությունը Թուրքիայի նկատմամբ, Անկարայի վարած նման քաղաքականությունն առանց հետևանքների չի կարող մնալ։ Այս հայտարարությունից հետո Թուրքիայի արտգործնախարարը մեղադրել է իր գերմանացի պաշտոնակցին երկակի ստանդարտներ կիրառելու համար։ Մևլութ Չավուշօղլուն նշել է, որ իրենք անպայման պատասխանելու են Բեռլինի սպառնալիքներին։ Թուրք-գերմանական հարաբերություններում առկա ճգնաժամի մասին իրեն հատուկ ագրեսիվ ոճով արտահայտվել է նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ Ցանկանում եմ հիշեցնել իմ գերմանացի ընկերներին եւ ամբողջ աշխարհին, դուք այնքան ուժեղ չեք, որ զրպարտեք ու վախեցնեք Թուրքիային։ Շաբաթվա սկզբին հորդարատանձրևները կաթվածահար էին արել Ստամբուլը։ Խափանվել էր քաղաքի երթևեկությունը, ջրի տակ էին անցել բազմաթիվ մեքենաներ, նկուղային հարկեր։ Անձրևաջրերը հեղեղել էին նաև մետրոյի կայարաններն ու գետնանցումները, դրանց մի մասը փակվել էր։ Թուրքիայի տրանսպորտի նախարարն առատ տեղումներն աղետ էր որակել։ Շաբաթվա վերջում էլ Էգեյանցովում Թուրքիայի և Հունաստանի ափերի մերձակայքում ուժգին երկրաշարժ էր տեղի ունեցել։ Դրա հետևանքով երկու կողմում ընդհանուր առմամբ տուժել է առնվազն 500 մարդ, հունական կոսկղզում 2 մարդ է զոհվել, ավերվել են կղզու բազմաթիվ շինություններ։ Ինքնահռչակ Դոնեցկի ժողովրդական հանրապետության ղեկավարությունը, ինչպես նաև Ուկրաինայի 19 տարածաշրջանների ներկայացուցիչները հայտարարել են նոր Մալարուսիա պետության ստեղծման մասին։ Մենք Ուկրաինայի նախկին տարածաշրջանների ներկայացուցիչներս հայտարարում ենք նոր պետության ստեղծման մասին, որն Ուկրաինայի իրավահաջորդն է։ Համաձայն ենք, որ նոր պետությունը կոչվի Մալարուսիա, քանի որ Ուկրաինա անվանումը վարկաբեկել է իրեն, ասված է նոր պետության ստեղծման սահմանադրական ակտում։ Դրա համաձայն նոր պետության մայրաքաղաքը պետք է դառնա Դոնեցկը։ Դոնեցկի ղեկավար Ալեքսանդր Զախարչենկոն հայտարարել է, որ նոր ֆեդերալ պետության ստեղծումը կօգնի դադարեցնել քաղաքացիական պատերազմը և խուսափել նոր զոհերից։ Ուկրաինայի նախագահ Պյոտր Պորոշենկոն արձագանքել է, ասելով, որ անկախ ամեն ինչից Ուկրաինան կվերադարձնի հսկողությունը Դոնբասի և Ղրիմի նկատմամբ։ Նա ինքնահռչակ Դոնեցկի և Լուգանսկի ղեկավարներին անվանել է խամաճիկներ, որոնց ղեկավարում է Ռուսաստանը։ Եվ վերջում, Հնդկաստանի 37-ամյա բնակիչն իր իսկ ուղեղի վիրահատության ժամանակ կիթառը նվագել։ Երաժիշտը, որը նյարդային խանգարման պատճառով չէր կարողանում լիարժեք օգտագործել մատները, նվագել է 7 ժամանոց վիրահատության ժամանակ։ Տղամարդը միտումնավոր է նվագել, որպեսզի բժիշկները տեսնեն, թե ուղեղի որ մասն է պատասխանատու մատների սահմանափակ շարժումների համար։ Վիրահատությանը մասնակցած բժիշկներից մեկը պատմել է, որ իրենք այրել են ուղեղի այն հատվածները, որոնք թույլ չէին տալիս հիվանդի մկաններին լիարժեք աշխատել։ Վիրահատությունը հաջող է ընթացել։ Երաժիշտը նշել է, որ վիրահատությունից հետո մատները հեշտությամբ է շարժում։
Այս իրադարձություններով էլ առանձնացավ արտաքին աշխարհն անցնող շաբաթ։ Կհանդիպենք մեկ շաբաթից։